Նինոց Մինդայեշրջանում բնակիչների մեծ ամասնությունը զբաղվում է կարտոֆիլաբուծությամբ, սակայն դա չի նշանակում, որ գյուղատնտեսության այս ճյուղը շրջանում զարգացած է և համարվում է շահավետ։ Օրինակ, այս տարի կարտոֆիլի վերքը այդքան էլ մեծ չէր, սակայն վաճառքը համեմատած լավ ստացվեց։ 2018 թվականին քարտոֆիլին բերքատվությունը վերնոր ժողովուրդ հետ անջրվել էր, շարժվել էր, լավ էր, բայց գինը լավ չէր։ Քանի՞ էր ընդհանրապես։ 40-45 ամենալավ քարտոֆիլը, վիշի քարտոֆիլը։ Մարդիկ տանջվել են, 30 լարի իրենց վրա են այստեղ, տրակտորիստի հախի, իրենց տանջանքն է, տեղորյակ է, ոչ մի բանը շատ չունեցան մարդիկ։ Այդ բանը ելնելու համար մեշագեստի, տեղորյակը խառաշո լավ դաստի, թոնը վերին լավ քաթի, որ պետք ստանաս, չակավորա, որ դիստ ստանաս։ Քարտոֆիլը լավ էր, սեկտե քիչ էր, բայց լավ էր, նորմալ է, ինչ ասենք։ Այդման ճիշտ է, արժեքը քիչ լավ չէր, բայց դե ինչ են, այս դամը տարած սաղտեղաններ էդ է, ինչ կենան են, այս ծախսերի հետ կապված, բանի հետ կապված, սաղտը նորմալ, ինչ ասենք։ Օրինակ ես ցանել էի, շատ գոյ էր, ինչ են։ Իշխանով ծախեցիք դուք քարտոֆիլը։ Ես քարտոֆիլը հերո ծախել եմ 60-50 կապեկ։ Իսկ արդյոք երընդու էր բնակիչներ հետ կան ծախելով։ Դու բնակիչին ձերընդու չէ, ճիշտ է, բայց դե քանի որ այսօր օրը չգա այնտեղը ժողովրդին ձերքը փարաչակա, այդ որ համար է այդ ձևի գալիք, ինչ խելես։ Հասկանաս, որ ժողովրդին այնտեղ է տանես, կա չէ, ոնք է փարաչունին, որ գանեն, առաջ ենք դե գանեին, ամեն մեկը մեր շոկը, մեր գու մեր շոկը գանեին, հեմի կարնեն գե մեր շոկը բան, քարտոլը լավելու համար լավ սերմ է պետք, լավ ազոտ է պետք, բան է պետք, ազոտ կարևոր է, ազոտն է պետք, որ քարտոլը լավ է։ Ընդհանուր առմամբ Նինոց Մինդայի շրջանում կարտոֆիլի ցանկատարածների թիվը շատացել է համեմատած անցած տարիների հետ։ Բնակիչների խոսքերով պատճառի հանդիսանում այն, որ ապրուստի միակ աղբյուրը տեսնում են կարտոֆիլագործության մեջ, չնայած ունեն իրացման խնդիր, սակայն այն քիչ թե շատ լուծելի է։2019 թվականի բերքատվությունը ինչպիսին էր։ Լավ չէր։ Որքանով լավ չէր, ինչը լավ չէր։ Գիտես ինչ էր։ Մեմ չորային եղավ, հետևակ գյուսիմ ինչ եղավ, որ մեջ են հեչպան դուս չէր կա, քարտոֆիլ չէ լավ, օգուտ չտավեց չեղավ, էժան եղավ գինը, տանի պետ չեկավ, քարտոֆիլը համով չէր, լավը չէր։ Եթե հումուսը բան այդում պետք է, որ նարմալ է, լիճերիլը նարմալ է, եղանակն է կարևոր է, բալիք չէ։ Եթե եղանակը լավ գալի, ամեն ինչը լավ կպուսնի։ Թեև մեր առօրյայում ամենից շատ օգտագործվող կարտոֆիլը, կամ ինչպես ասում է մեր երկրորդացը, այս տարի ուրախացրեց որոշ գյուղերի բնակիչներին իր բերքատվությամբ, սակայն խնդիրը մնում է իրացման մեջ։ Այս տարի լավագույն գները 65-ից 75 թետրի են։ Մեր դեպքում կարտոշկա մնում է, մենե во дворе դա 4-5 սաժայ ու сколько выходит это всё на поле не могу сажать нету сколько картошка что сажать на поле конечно не выгодно я на кто продают их выгодно а который покупает их не вообще не выгодно дорого стоит конечно для пенсионеров, для у кого деньги нету, для их бедных людей. Очень много бедных людей, для они как будут покупать эту картошку. Много картошку надо пахать и сажать. А об этом надо правительство думать, об этом, что люди помогают, что картошку много, картошку сажать, и что било людей, много картошки, что дешевле било. Ի դորոգա։ Այս տարի լավ է, քարտոֆիլ լավ ծախեցի։ Այս տարի 65 կոպեկ է 70 միջը։ Իսկ բնակչությանը որքանով էր օգուտ այդիկ։ Որքանով էր օգուտ։ Օգուտ է, որ քիչատ ապրուստի խե բան է, լավ վերք տալու համար լավ աշխատանք է պետք։ Կոնկրետ հողը դի մշակես, ջուր դիտաս, հազոտ ստաս, որ կանանչը շատ վես չելի, այդպես բան է։
Նինոց Մինդայի շրջանը մշտապես եղել է ու շարունակում է մնալ Վրաստանի գյուղատնտեսության զարգացման նպաստող կարևորագույն կենտրոն, հողագործություն և անասնապահություն։ Գյուղատնտեսության հենց այս ճյուղերն են զարգացել մեր շրջանում ու դարձյալ գյուղացու ապրուստի արարման հիմնամիջոց։